Բոլոր ջան ձեր է Տալեն Գեմերնա, այսօր մի քան թեր ենք նորից խաղում էլի Հարութի հետ։ Բարև, այսօր արդեն երկրորդ ստրիմնա, այսօր շաբլոն խաղել կլինի, հլը տենանք, հլը կաղոգ կեսը էսի անենք ստրիմ, կեսը ենի, տենակ ինչ շաբլոն խաղա, ոշմ։ Քաշել ենք, բայց տենց չենք ջոգել, ինչ խաղա։ Ակա, նիկներ ունի, գիրանդի տեսակ են խաղան ոնց է մորդում, լավ ծխում ա սաղին, լստե, ինչ անում, տեն ջոգում եք, քանի ա տենք խպես պասել է, բայց լավ է ուտում ա, ես պիշի լավ ուժեր դարել։ Լայքերի մասին չենք մորանում, ետ հավեսով լայքում ենք վիդյոն ու բաժանորդագրվում ենք ալիքին, այսիքն պատպիսկա ենք լում։ Անգիստ է։ Այն վաղթ մամունցիկ է, դարար մամունցիա, հարա։ Դավայ, ուվ, սաբակա։ Այսօր շաբլոն խաղը, տենանք ինչ խաղա։ Որ արմորակայիններով խաղա, չեմ ջոգում ինչա։ Դավայ մամոնցիկ մորդում ենք ես։ Չենց իչ մամոնցիկ արա, եկա մարդ ես։ Մամոն պապի, քանի ա թոր ունես։ 34 Ես ենք է անի չէ էր։ Անգլենով չգիտեմ, ես անունը գերանդի եմ դրել։ Հայ եմ վիդյոյի վրա նշած էր, տեսնեմ լավ վիդյո էր։ Ռոբուրտ ջան, հեզրով ստրիմ եք նայում, ամպաման լայք եք։ Եմ ստրիմ նայի տակ, տենում եմ մի 100 հոգի նայել եմ, բայց ոչ ոք չի լայք է։ Հա ճիշտ ասում։ Ուի քու, սաբաչկա։ Ծամերուկ։ Ես սպասիլ է, մետ մտնենք ստե, ոյ սլավն այսի, այսի պես ամձևի, ոյ հինգ ազատեն մեզ իշ, որակով բան էլ, եթե չէ։ Բումերանգը, իս, ես նանք լուտ։ Հել տենանք, արա հինգ ազալ բայց, շուրիք են է բա։ Արա ես ինչ միսիր թավեր եք կրակում, արա։ Սիանով մի 7 տայվոն առած կլնեի։ Հել տենանք ես ժողում եք ժողողոր ճան։ Հել ամենա վերջին եք էլ նենք իշքանա։ Եսին տենաս ես ինչը, տուղթը բան կլի։ Ուսկի վարմը կցմա։ Ժողում եք վարմ կցմ։ Պճրը պճրը։ Բս կար ավել լավը ժողողոր ճան։ Միատ կամեն տարյաներում գրեք էլի։ Որնա լավը ձեզ։ Լխկում ենք մամոնցիկին։ Ինչ մամոնցիկ էլ նայի հալը։ Պապուստայինը։ Ապա, ապա։ Ժողուր ջան, ձեների համար կներեք, կարող Հողաչում, բայց դե ձեն էր ագալի։ Մամոնձյան է վաղթ մեզ էր սեմ ուշկի ղերգում։
Այսի շատ կյանքը։ Մենք ենք սեմուշկի ղրգելու։ Արա ինչքան շատ կյանք ունի։ Մի օր կաստ միջով սվանես։ Ժողում եք վերջին օինը։ Ոնո՜ւ վայ, տենում եք ինչքան քիչ կյանքի մնացել։ Այ, 805 կյանք էր, է։ Ինչ քիչ էր։ Մեր ես փորձեմ խաղամ։ Ուտիշի հանգիստ հոպար։ Մակարդակիտ կայինի, ույ, ույ։ Ես արդեն վերջին, այսի։ Գոնե սկզբից առաջինը։ Ես ռանգերջուրն է չի բացում, է։ Մաս մի հատ մտնենք ռանգերջուր։ Ի։ Նույն բակյան էլ ժողովուրդի անել ես մի հատ մտնենք։ Հիմա երևի շաբլոն խաղը մտնենք անենք։ Կարողա դուրները չգա, բայց դա շաբլոն խաղեր էլի, ասենք մտնենք անենք։ Ոնց ա ունը? Ալիեն շուտեր։ Ես այդ շաբլոն խաղը։ Ես ինչ ուզեմ։ Հա, ուրվինների նոր պաշտպան ես։ Լավ է, առաջընթաց է դա։ Ձենը ցածրացրել ենք, որտեղ մեր ձեները չեր լսվում։ 7 ռաունդից է այս խաղը։ Խաղը չէ, էլ ես մի ռաունդը։ Օբշի ռաունդը։ Ներողություն էլի ձեների համար։ 7 փոքր ռաունդը։ Եթե չի լսվում։ Սոշիալ եւի ուժը գնես։ Ուրո, ուրո, կպնում եմ արա։ Ինչ հանգի իմաստը ես չեմ հասկանում։ Ահա, ահա։ Շախբանան։ Ոյ, շխու։ 7 փոքր։ Ինչքան փող ունենք։ 2150 փող ունենք։ Կան գոլու չեն առնենք։ Շատ լավ։ Ներողություն ձեների համար էլի։ Մտնենք, խաղ, ստարտ։ Սպասի մի րոպե, հələ չմտնես։ Էս սրան կարան գոլու չի ճանենք, ուրախ։ Այսի ինչքան է, հա 2000, այսի անենք, էս շատ լավ բան է։ Բայց ես չտամ փող ավկում։ Փողը շե, որ խոսքի մի հատ լրիվ բան կրես, շատ երկա փող կտա 2000-ից սկսած մի միլիոնով վերջացած։ Արա 7 ռաունդ արա կարանք ցակենք։ Ահա, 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 ես ի՞նչ ա որ։ Էս էն էր, որ ես քեզ նոր առա։ Դե ի՞նչ ա անում սաղի։ Ինչ էր կներեք ժողով ջան, մի քիչ կախել մա։ Նա մորթին կախբեր։ Մորթին, այ քպրծավ։ Սրանք տարեկան են։ Ու, օլա ի՞նչ տարանք է։ Մի անգամ մի ուդարով սպանում ենք։ Ու նուլուչենի ան գնում վեկալ հար։ Ինչո՞ս ինչ ա որ։ Սի բան, ալագար ավելի արագարագա դնում, ամեն բրիցելները 5 հատիկ ակրակում մի անգամից։ Խաղով փորձենք։ Օրը ես ինչ ա։ Սի մի անգամից տենց ֆորում էլ։ Սրան նայ նայ գցելա, գցելա սրանք վեկալ։ Վեկալ։ Ոյ, դավայ լոխում։ Բրցա։ 4-րդ ռաունդը մի անգամից թռանք է։ Ես հրա շնորհիվ։ 5-րդ արդեն։ Մի հատ վեկալ սրանք։ Իս ինչ է։ Ես ինչ ա։ Կպան մերում են։ Կպավ մեռնում ենք, ահա լավ է, ահա անցանք, լավ է։ Ահա։ Երեքնա քարերն են։ 6-րդ ռաունդն է։ Օ՜յ, օրս ի՞նչ մոտիկ եք։ Մորթիկ, մոր, դավայ, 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 թափով, թափով։ Դավայ, դավայ։ Ահա, համարյա պրծանք։ Սուպեր։ Անգել, անգել, անգել։ Օ՜, դավայ, դուք մեռակ։
Koning, e çe. Miçe mi round e kale. Verçi roundina. Voi khui khu, vor es roundin kërvenk. Koning. Դնաս ինչքան փող տվեց. Շաբլոնը լավ է кайֆա տալի. 1200 փող տվեց. Ասինք չէ։ Ո՞նց է 4 տուրով իննենք էս։ Այո։ Ո՞նց ինչ-որ կարանք առնենք էլի։ Իս ինչ է խոսքի։ Ինչ է։ Սուպերը ստիրախպեր։ Չես։ Սուպերը թանկ էր։ 2000-ը շատ լավ բանա, բայց այդ նա կորան գնում է շատ թույնա։ Իս ինչ է եղել։ Հա, լավ, իստված չէր բացում։ Հիմա ոչի բան չեն գնելու վերևից։ Մենք ածած վիդեո մասել ենք էլի, որ մեզ YouTube-ը 15 րոպեից ավել չի թողում։ Իսկ թվում է այդ հարցը կլուծենք։ Մի ձև։ Մը ծրագիր երևի կա։ Այդպես։ Դες լավ ծրագրեր կա, որ YouTube-ը թողում։ Ոչ, ի՞նչ դժվար է էսի։ Ճանջեր են, ի՞նչ են։ Օրո։ Մի անգամից խփում են, է։ Ոյ քու լղկին։ Ինչքան փող տվես, թե ինչքան գիտեմ ես քանից, հա, որ կրվում ես, եթե վերջի ռաունդում ելես, փող չի տալի ընդհանրապես։ Այս ինչ եղավ, արա լավ, արա։ Մենք չենք ուզում։ Ռադ։ Ներողություն ձեների համար։ Դրսից է։ Ստենաս ինչ կարանք առնենք էս իրբանը։ 4000 շատ։ Իթվում է ռակետա է ինչ-որ կրակում իրանց վրա էսի։ Ներողություն էլի։ Ես ինչքանա։ Հա, ես բաներնա թե կարանք առնենք մի անգամից ես ընենք, էլ սպասի նայենք ինչքանա, էսի ամենա բաննա։ Էս ինչ եղավ։ Հա, չէ, ոչ բան։ Կարանք մի 6000 փող ավակենք, էլ լավերից առնենք, բերամար եթե մի խաղան, էլ լավով ունենք։ Լավ կլի ախպեր։ Ինը ռաունդ օրո։ Երմի, ես է խաղան պրծանենք ստրիմա, արդեն 12 րոպե է դմա, էդ վատ լրություն լսես եք էլի, շողջան։ Բայց կողակրվեմ։ Թավոս ես վատ խփում ես սրանք։ Բայց գոնե մի մանուշակագույններն են շատ համահանում։ Սրանք էլ։ Հան անգիլա աչկոմը աչկոմը։ Ոյ չասրիր։ Ներողություն էլի։ Դրսի սիբիլնեն են։ Nele bu türeli. Kınere gıyorum canım. Şandal ya. Hala gıyana sayın ki hala kalmaz mı ki çatı? Ay, ay anlasın. Hala fırtınan geri bir stream'ı. Stesun Joğurcan, Zeret Alın Gemer'ne, Ruharut'ı. Stay tuned.